Բրազիլական ֆուտբոլի էքսպրեսիան գանձասար կապանում ավելի վար կարտահայտվի։ Քանի որ տրանսֆերային պատվանի փակումից պարզապես ժամեր առաջ Սյունիքը ներկայացնող թիմը համալրվեց ևս մեկ ֆուտբոլիստով։ Վարձակալական հիմունքներով գանձասար կապանի հետ 1 տարվա պայմանագիրը ստորագրել ազգության բրազիլացի Վալմերսոն Գարսիա Պրայան։ Նրան որպես ֆուտբոլիստի բնութագրելիս կարելի է ասել, որ 22 տարեկան է, ունի 177 սանտիմետր հասակ, արագավազ է։ Իսկ անձնական տեխնիկայի մասին, հատկապես բրազիլացիների պարագայում խոսելն անիմաստ է։ Պարզապես նշենք, որ Վալմերսոնը գանձասար կապան տեղափոխվել է Բրազիլիայի Սերիա Բ-ում հանդես եկող Լուվերդենսե թիմից։ Հուսանք, որ կապանյան թիմի նոր ձեռքբերումը իր գոլերով, գոլային փոխանցումներով, ֆինտերով ու հնարակներով մեծ օգուտ կտա կապանյան թիմին։ Բարի գալուստ գանձասար կապան Վալմերսոն։